օգոստոսին ինչ պլաններ ունես? Աջարաբեթը փակում է ամառը 500 միլիոնով։ Իսկ ժամանակն է, որ միանաս մեզ ու տանես ամենամեծ մրցանակային ֆոնդի քո մասը։ Թույնա չէ։ Հա, մեկ էլ օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Աջարաբեթ.am։ Բարև ձեզ, 24TV եթերում այսօր քննարկում է։ Քննարկմանը մասնակցում են քաղաքագետ Արմեն Վարդանյանն ու քաղաքական վերլուծաբան Մանվեր Ումաշյանը։ Պարոնեք, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ասուլիս էր հրավիրել, մոտ 3 ժամ տևեց և խնդրում եմ ձեր տպավորությունը ընդհանուր, համեցեք պարոն Ումաշյան։ Ինձ թվում է այդ ասուլիսը առաջ երթին հետևյալ նպատակն էր բանանում, նա հասարակական կարծիքի զոնդաժ էր դա, որովհետև ելնելով դա ասում, որովհետև տեսեք, նույն հարցազրույցը հստակ թեմա ուներ, բաժան, այսինքն այսօր վերաբերվում էր ապրելյան իրադարձությունների, չէ, բայց մենք գիտենք, որ ապրելյան իրադարձությունները, թե Ղարաբաղի խնդիրը, թե նույն հանձնաժողովի աշխատանքը ազգային ժողովում, դրանք միահուսված բաներ են, այդ ամենը, նույնիսկ ասենք Տաուշի վերջի դեպքերը, դրանք միահուսված բաներ են, եւ նման այդ թեմաները անջատելով նրան թույլ էր տալի խուսափել այն հարցերից, որը իր համար դուրեկան չէր, օրինակ ասելով սա այդ թեմայի հարց է, մյուս անգամ մենք դրա մասին կխոսենք, կամ էլ ուղղակի կներեք շատ սխալ բաներ են ասում այդ առումով, ով էլի նախագահ, երրորդ նախագահ, որը սայթակում կարելի է դիտարկել, օրինակ նույն բանի հետ կապված, երբ որ ասում էր Ադրբեջանը, եթե հանկարծ հարձակվի Ղարաբաղի վրա, օթային հարձակումանի, մենք էլ կարող ենք բանանել, բայց մյուս բառացիորեն երկրորդ հարց, մյուս հարցով ինքը ասում էր մենք, որ եթե հարված ենք, այդ ժամանակ նշանակում Ադրբեջանը պետք է հարված, մի խոսքով շատ խառնաշփոթ էր, էլի ինձ ավելի կոնկրետ կետերին կանդրադառնանք, իմ տպավորությունը դա է, նորից եմ կրկնում, որ սա հանրային կարծիքից ստուգում տրամադրությունների, եւ սա եւ նախորդ իր այն ռոլիկները, որ մի շաբաթ ասում առաջ լույս տեսան, այդ ռոլիկները ընդհանրապես հանրային կարծիքի բան է, զոնդաժեր կա։ Ես հարցը մի քիչ այլ կերպ եմ նայում, ավելի շատ ես տեսնում եմ, որ Սերժ Սարգսյանը հանրապետական կուսակցությունը փորձում են իրենց իմիջի ռեբրենդինգ անեն, հանրապետական կուսակցության եւ Սերժ Սարգսյանի անձի, եւ դրա համար վերջի ժամանակներս այդպեսի տեսալովակներ են թողարկում, տարբեր հարցերին փորձում են տարբեր այսպես մոտեցումներով պատասխանել, որպեսզի իրենց նկատմամբ հասարակության ոչ լավ վերաբերմունքը, ոչ բարեհաճ վերաբերմունքը վերացնեն։ Թե ինչն է պատճառը, միգուցե դա կարող է լինել այն, որ իմիկանից հանրապետական կուսակցությունը պատրաստում է հաջորդ խորհրդանական ընտրություններին, կամ դա է, կամ այն երկրորդ տարբերակով Սերժ Սարգսյանը փորձում է լավ անվամբ իր անունը թողել հայոց պատմության մեջ։ Ամեն դեպքում նկատել է, որ իր հետ շատ լուրջ PR տեխնոլոգներ են աշխատում, եւ այս թեման, ապրիլյան պատերազմի թեման, այն թեման էր, որը որ Սերժ Սարգսյանը շատ լավ է տիրապետում ամբողջությամբ, որպես բան, եւ սրանք այն հարցերն էին, որովհետեւ որ ինքը իրեն կարելի ասած զգում է ձուկը ջրում, իհարկե։ Այդ կարգներ եք ձեզ համար նորություն, պատասխաններից ինչը կարանձնացնեիք։ Մի նոր բացահայտում արեց ապրիլյան հստակության պատասխանեց, որոնց որ նախկինում պատասխաները տրվել էր, իհարկե ասել, որ բոլոր հարցերը գոհացուցիչ էին հասարակության համար, կամ ես իմ տեսանկյունից ներկայացնեմ, որ բոլոր հարցերն գոհացուցիչ, բայց շատ հարցերին ինքը շատ այսպես մարակրկիտ պատրաստվել էր, սա կնհայտորեն զգացվում էր, եւ շատ լավ պատասխաններ տվեց իր տեսանկյունից, որպեսզի իր անունը, այսօդ իր անձը, իր իմիջը ավելի դրական կերպով ընկալվի հասարակության կողմից։ Ստացվեց այդ դրական իմիջը, այո, բայց որոշ չափով, այո, ինչու ոչ, որովհետև բավականին լավ պատրաստված էր, եմ ասում, շատ հարցերին շատ մանրամասն պատրաստել էր, եւ իր տեսանկյունից շատ լավ պատասխաններ տվեց։ Պարոն Մաշյան, տեսեք, ապրիլյան քարորիա պատերազմը սկսվեց նաև այն պատճառով, որ մենք ստիպեցինք Ալիևին դիվանագիտական հարթակում ճանաչել Արցախի հանրապետությունը։ Սա Սերժ Սարգսյանի բառերն են, այսինքն մեր դիրքերն այնքան ամուր են։ Մենք չենք ստիպել։ Պաշտոնական Երևանը, Պարոն Մաշյան, Սերժ Սարգսյանի խոսքերն են, այսինքն մենք բանակցային դիրքերում անքան ամուր էինք, եւ Ալիևն էլ իդեպ, հա, այդ չեմ հիշում հանդիպման, որ հանդիպման ընթացքում, բայց հրապարակավ այդ մասին ասեց, որ ինձ ստիպում են ճանաչել 2016-ի կառավարության նիստ Ադրբեջանի։
Ես կարծում եմ, այստեղ հարցը նրան չէ, որ մենք ստիպել ենք, թե չէ, եւ Ալիևը, որ ասում է, ստիպում ենք ճանաչեն, ես կարծում եմ դրա տակ նկատի ուներ ընդամենը հետեւյալը, որ ստիպում են, որպեսզի Արցախի ժողովուրդը ունենա ընտրության իրավունք, որովհետեւ Ադրբեջանի պոզիցիան մենք գիտենք, որ նա ցանկացած տիպի, ասենց ասենք, արտոն բան, ցանկացած տիպի իրավիճակ, վիճակ, կարգավիճակ, բայց Ադրբեջանի սահմաններում դա Ադրբեջանի մոտեցումը, այսինքն նույնիսկ այն, որ Ղարաբաղի ժողովուրդը կարող է ստանալ իրավունք ինքը որոշել այդ կամ արտահայտության միջոցով կամ համրակայա, ոնց ուզում եք ասեք, եւ այդտեղ կա հնարավորություն, որ նա դուրս գա Ադրբեջանի, նա համարում է ճնշում իր վրա, հենց այն ինչ որ ասում է, այսինքն նրա խոսքերի մեջ ես ավել բան չեմ տեսնում, այնպես չի, որ դու Ղարաբաղը ճանաչի եւ անկախությունը ճանաչի եւ ոչ, ես դա չեմ տեսնում այդ իր ասացումը, տեսնում եմ ամենը դա, որ ժողովրդին պետք է իրավունք տալ, որպեսզի նա ինքը որոշի իր կարգավիճակը, դա Ադրբեջանի համար, Ալիևի համար հենց դա է նշանակում, որին ստիպում են, որովհետև ինքը շատ լավ հասկանում է ինչի կբերի ցանկացած հանրակրվել այսօր Ղարաբաղում, համաձայն եք այս տեսակետի հետ, այն որ Ալիևի վրա ճնշում կա, համաձայն եմ, բայց մի քիչ Սերժ Սարգսյանը մի քիչ մանիպուլացնում էր, իրականում ոչ թե Հայաստանը ճնշում, այլ միջազգային հանրությունը, եւ ոչ միայն Ալիևի, այլ նաեւ Հայաստանի. Այսօր ճնշումներ կան, որպեսզի երկուստեղ լինի փոխզիջումներ։ Կարճ երևի թե ձևակերպվեց, ամեն դեպքում հենց Հայաստանի դիվանագիտական ջանքերի շնորհիվ էր, որ միջալը, թե այստեղ կապ չունի Երևանը։ Չէ, ասի թե Հայաստանի, լավ, միջազգային հանրության կողմից եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության վրա տարիներ շարունակ եղել են ճնշումներ, սա որովևէ մեկի համար գաղտնիք չէ, Ադրբեջանի ընդ որում Ադրբեջանի վրա այս վերջին տարիներին բավականին ուժեղացավ, ինտենսիվացավ այդ ճնշումը եւ իրենց իսխալով, իսխալի հետ կապված նաև, որովհետև Ռամիլ Սաֆարովի հետ, Գուրգե Մարկարյանի դեպքի հետ կապված, մինչ այդ Ադրբեջանին այսպես չէին պարտադրում Արցախի անկախության ճանաչումը, ավելի շատ բոլոր տարբերակներում այսպես խնդրի կարգավորման դիտարկվում էր Արցախը Ադրբեջանի կազմում թողելու տարբերակը, բայց հետո ժամանակի ընթացքում միջազգային հանրությունը հասկացավ, որ Հայաստանը Արցախը որևէ կարգավիճակով չի կարող լինել Ադրբեջանի կազմում, եւ այո, 2016 թվականին արդեն իսկ եւ դրանից առաջ միջազգային հանրությունը այդ պահանջը դրել էր Ալիևի վրա, դու պետք է ճանաչես Արցախի անկախությունը, փոխարենը այդ 5-6 շրջանները, չգիտեմ, Սերժ Սարգսյանի, չգիտեմ, իշխանության կամ դիվանագիտական կորպուսի ձեռքբերումը չէր դա, ես այսպես հասկացա, միայն ձեռքբերումն էր, կարելի էր, միայն չի, միայն իրենը չէր ասել, որ Հայաստանը այնպեսի ուժեղ դիրքերում է, որ պատերազմի կամ այլ դիվանագիտական տնտեսական շրջապատման ճանապարհով ասել է, դրան սխալ կլինի, հասկացա, այսօր կներեք, ավելի ասեմ, այսօր հարցը ստանում եմ, հաղթանակն է, այո, բայց ոչ միայն մեր շնորհիվ էլ է դա, երրորդ նախագահը նշեց, որ այսօր բանակցությունները փակուղի են մտել եւ պատերազմի վտանգը չափազանց մեծ է, անհանգստացնող կետերից մեկը դերևս ասուլիսի սա էր, համեցեք, ես կարծում եմ պատերազմի վտանգը այնտեղ նույն հարցը եղավ, որը փաստորեն հետքեց իր ասածը, որովհետեւ ապրիլյան պատերազմը հենց 16 թվականին երկում է այդ ասածը, այն ժամանակ բանակը հակառակն է, Սերժ Սարգսյանը տենց նշեց, որ այնտեղ ճնշում էինք դիվանագիտական օկրիկ չափաբաժին, այսինքն ցանկ դա նշա, եթե մի հատ տրամաբանական քայլ անես, այսինքն ճնշես, Սերժ Սարգսյանի, մենք այսօր մեր դիվանագիտական նոր իշխանությունների վարած քաղաքականության շնորհիվ բանակցությունները փակվում են, ես ասես եմ հասկացա, գուցե սխալվել եմ, ցանկացած դեպքում հենց Սերժ Սարգսյանի ասած ասում եք ճնշես նրա վրա, թե ընդհանրապես բոյկոտես բանակցությունը, թե ինչը, Ադրբեջանը երբ զգաց, որ ինքը կարող է ռազմական ձևով ինչ-որ խնդիրներ լուծել, նա կգնա դրան, այսինքն այդտեղ էլ ես տեսնում եմ մանիպուլացիա Սերժ Սարգսյանի կողմից, որ ասենք թե իրեն վերագրի ինչ-որ մի բաներ, չէ, Ադրբեջանը ցանկացած դեպքում, նորից եմ կրկնում, պատրաստ է պատերազմի, եթե զգա ինքը թույլություն, Տաուշի դեպքերը հակառակը ցույց տվեցին, ինչու Տաուշի դեպքերից հետո գնաց ադրբեջանա-թուրքական շատ ուժեղ մերձեցումը ամեն ինչով, էլ իրանք հասկացան, իրանք այդ խնդիրը չեն կարա լուծել, Տաուշը ցույց տվեց դա, որ հենց այդ ձևով, ռազմական ձևով նրանք այդ խնդիրը չեն լուծի, եւ դրա համար հիմա գնում է այդ այլանսը, որը մի կողմից վտանգավոր է մեզ համար, բայց մյուս կողմից էլ ես այդտեղ, ինչպես ասում են, ամեն մի վատ բանում նաեւ դրականն էլ կա, ես տեսնում եմ, որ Ռուսաստանը վերջնական կհասկանա Թուրքիայի դերը տարածաշրջանում, եթե մինչեւ այդ նրա մոտ, Ռուսաստանի մոտ պատրանքներ կային, ինչ որ Թուրքիայի հետ համագործակցել այս կամ այն ձևով տարածաշրջանում, կլինի Սիրիա թե Հարավային Կովկաս, հիմա կարծում եմ այդ պատրանքները
վերացման փուլում են, չեմ ասի լրի վերացել են, բայց վերացման փուլում են։ Ինքը հստակ հասկանում է հարավային Կովկասում ով է իր ռազմական գործընկերը եւ ով է իր, ասենք ասեմ, ռազմական չասեմ, քաղաքական կամ գեոգրաֆական թշնամի խնդրը։ Դեք ինչ, Ղարաբաղի հարցով միշտ տարիներ շարունակ ռադաթարի, այսպես հաստատումից հետո 94 թվականից մասշտաբես որպես կանոն դիմության կողմից եղել է մանիպուլյացիաներ, իշխանությանն է մեղադրել, ահա տեսեք, հեսա կդավաճանեն, հողեր կտան եւ այլն եւ այլն, իրենք են մեղավոր։ Հիմա էլ Սերժ Սարգսյանը հակառակ դիրքում է կարծես թե հայտնվել եւ ինքն է արդեն Նիկոլ Փաշինյանի վրա սլաքը։ Ու իրականությունն այն է, որ ինքն էլ իմիջայլոց հարցազրույցի մեջ ասաց, որ Ադրբեջանի նախագահ Իլամ Ալիևը պատրաստ չէ լուրջ զիջումների, այդ մասին նա ասաց։ Եվ եթե լուրջ զիջումների նա պատրաստ չէ, ապա հայկական կողմը բնականաբար չի գնալու միակողմանի զիջումների, այս մասին ասել է եւ Սերժ Սարգսյանը, եւ Նիկոլ Փաշինյանը։ Եվ այստեղ ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը բացարձակապես մեղավոր է։ Նույնը եղել նաեւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, քանի դեռ Ադրբեջանի նախագահը պատրաստ չէ լուրջ փողզիջումների, հայկական որևէ իշխանություն չի դիտարկելու որևէ զիջման փողզիջման հարց։ Սա ով է լինի գա իշխանության, ինքը վարելու է այս գիծը։ Այսօր Արցախյան հակամարտությանը չենք քննարկում, հա, ուղղակի ամբողջությամբ վերլուծում ենք կամ փորձում ենք հասկանալ այն ուղերձները, որոնք հնչեցին Սերժ Սարգսյանի ասուլիսի ընթացքում։ Բանակի մասին խոսելիս, պարոն Սարգսյանը նույնիսկ ծիծաղելի համարեց այն միֆերը, պնդումները կամ զազրախոսությունը, որոնք հնչել են ապրիլյանից հետո որոշ մեդիա ռեսուրսների կողմից։ Սոված զինվորներ, փամփուշ չի եղել, դիզվարելիք եւ այլն եւ այլն։ Այ ըստ էության հերքեց այդ բոլորը։ Հետևությունը ո՞րն է, այսինքն մենք ինչ հասկանանք այս առումով։ Ինչ է եղել եւ ինչ հետևություն պիտի անենք։ Ես հա, լավ, մեծ իրավունքով երևի։ Ոչ, չէ, ազնջա։ Էլի եմ ասում, Սերժ Սարգսյանը փորձում է իր անունը ռեբրենդինգի վրա ենթարկել։ Սա շատ պարզ երևում է, երբ նա սկսեց այն հարցից, որտեղ որ ինքը իր դիրքերը լավ են անհամեմատ։ Երբ որ հիշենք, որ զեկույցը դեռ չկա։ Զեկույցը չկա, բայց զեկույցի սեպտեմբերին ասում են։ Մասով արդեն իսկ նախնական գնահատականներ եղել, նույն Անդրանիկ Քոչարյանը կարծես հայտարարեց, որ այդ դիզվարելիքի եւ այլ սովածության փափուշ չլինելու դիզվարելիքը չի եղել։ Այո։ Եվ Սերժ Սարգսյանը փաստորեն այդ բոլոր, ասենց ասեմ, միֆերը կոտրեց, որոնք որ տարածվել էին դրանից հետո, եւ եթե ապրիլյանի հանձնաժողովը հաստատի նրա խոսքերը, որ այդպիսի բան չի եղել իրականում, Զենքի ՍՆԴ-ի կամ այլ բաների պակասում ենք չենք ունենա, ապա ես կարծում եմ, որ ինքը դրական դուրս կգա այս իրավիճակից, հենց իր անունը կարելի ասած կմաքրվի եւ այլևս այդպիսի խոսակցություն չեն լինի, որովհետեւ շատ հանգիստ ինքը ասի, տեսեք, իշխանության ստեղծած Արփինյանի հանձնաժողովն էլ նույն բանը ասում։ Եվ իր անունը անթարապես այս թեմայից կմաքրվի, այլևս որևէ մեկը իր հետ կապված չի կարող նրան այս հարցում քննադատության սլաքները թիրախավորել։ Մի բան էլ հավելեմ ու ամբողջությամբ պատասխան եք, պարոն Մաշյան, այս իլերումը այդ ամենի նաև Խաչատուրովի հետ կապված յուրօրինակ բավականին բացատրություն տվեց, որ բիլիարդ խաղալու առումով, այո, դա խիստ վիրավորական է մարդու, որ ամբողջ կյանքը նվիրել է։ Ես չեմ կարող ասել, այսինքն այս դիզվարելիքի սոված զինվորի հաջորդն է։ Բայց այստեղ ուղղակի մի բան նշեմ, որ այդ նույն դիզվարելիքի եւ Զենքի պատմությունը դուրս եկավ Կարեն Կարապետյան այն ժամանակ իրանց դրանել անդրա դարձավ, հիշում եք, բայց ես հենց այդ էի ուզում ասել, որ ինձ համար դա տհաճ պահ է, ինչու՞։ Նայեք ոնց նա ներկայացրեց, որ Կարեն Կարապետյանը Ղարաբաղում էր, այնտեղ ինչ որ մի պաշտոնյա իրան դրա մասին ասեց, Կարեն Կարապետյանն էլ հետո բացաձայնեց, այսինքն դուրս է գալի Կարեն Կարապետյանը անլուրջ քաղաքական գործիչ է, եթե ինչ որ մեկը կարա մի բան ասի, սխալ ճիշտ առանց ստուգելու, ինքը կարա հետո էտի տարածի, դա փաստորեն նա Կարեն Կարապետյանին ուղղակի ժողովրդական լեզվով ասած փչացրեց։ Ես այդտեղ դա տեսա ամենավատը, մնացածը ես Արմենի հետ համաձայն եմ, որ ինքը ուզում էր ինքնամաքրվել եւ այդ հարցում նա կար։ Հետո մի բան էլ կար այդ նույն բանի հետ, բանակի հետ կապված, որը ինքը փաստորեն խուսափես չպատասխանեց, հետո բանը Մերինել օգնեց իրան այդ ժուրնալիստի հարցը ջրելու, երբ որ հարցը գնաց, թե կոռուպցիան ձեր համակարգում կոռուպցիան ինչքան է ազդել բանակի հզորության վրա, նա փախավ այդ հարցից մարտունակության վրա եւ այլն, նա փախավ ուղղակի, ու երբ որ ժորնալիստը նորից կրկնեց այդ հարցը, Մերին խոսքը փոխանցեց ուրիշ ժորնալիստի, այսինքն նա փաստորեն այդ հարցով ես հակառակը տեսնում եմ, մի կողմից
փորձ մաքրվելու, բայց մյուս կողմից էլ պաստորեն ինքը շատ վատ վիճակի մեջ ընկավ հենց այդ երկու դրվակով, թե Կարեն Կարապետյանի հետ կապված, պաստորեն նա սլակները ուղղեց շատ փիստ ձևով Կարեն Կարապետյանի վրա, համարելով նրան անդուրջ քաղաքական գործիչ, եւ մյուս կողմից էլ կոռուպցիայի հարցից ուղղակի փախնելը։ Դուք ինչ տպավորություն ստացաք երկու տարի անց մերժված հա նախագահի ժողովուրդը, եթե երկու տարի առաջ մերժում էր, քայլում էր եւ մերժում էր Սերժին, այսօր Սերժ Սարգսյանը խոսում է եւ պատասխանում է մեզ համար առանցքային նշանակություն ունեցող 4-օրյա ռազմական իրադարձությունների մասին հարցերին։ Ձեր տպավորությունը ինչպիսին էր եւ սա ուղերձ էր, թե բացառապես, ինչպես դուք եք ասում, հանրային տրամադրությունների ստուգում, թե քաղաքականության մասին, չնայած այդ ակտիվության մասով էլ կարծես ասեց։ Սա մեծ առումով ակտիվություն չի։ Բայց կարծում գալա մի բա, որ ինքը մտնելու է քաղաքական։ Ինչ է քաղաքագետի, քաղաքական վերլուծաբանի տրամաբանությունը, հոտարությունը հուշում։ Սա ինչ է։ Գիտեք ինչ, երբ որ ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացավ քաղաքականությունից, ինքը բավականին երկար ժամանակ նախապատրաստում էր իր երկրորդ վերադարձը։ Այժմ նույն բանով զբաղվում են նաև Սերժ Սարգսյանը, նաև նաև Ռոբերտ Քոչարյանը։ Մենք տեսնում ենք, թե այդ մարդիկ կամաց-կամաց հանրային տրամադրություններ են ստեղծում իրենց կողմից, իրենց ենթակա ԶԼՄ-ների միջոցով, PR տեխնոլոգների, քաղաքական տեխնոլոգների միջոցով։ Բայց այսօր վերադարձ չի լինելու անցյալին։ Անցյալին չի լինելու, դա չի ասում, թե ես չեմ գալու քաղաքականություն։ Նա ասում է անցյալի վատ բարքերը չի լինելու։ Բայց նա երբեք չի ասել, թե ես չեմ վերադառնալու։ Չէ, ակտիվ քաղաքականությունով չենք զբաղվում, բայց քո վերաբերում էր այսօրվա մասին։ Այո, բայց ինքը չի ասել, ես երբեք չեմ վերադառնալու, քաղաքականության էջը փակում եմ։ Ինքը երբեք այդպես այդ արդյունքը չի արել։ Նա նախապատրաստում է իր վերադարձին կամ իր միջոցով իր քաղաքական ուժի, հանրապետական կուսակցության վերադարձին եւ նկատելի է, որ նրա հետ աշխատում է լուրջ թիմ, լուրջ տեխնոլոգներ, քաղաքական տեխնոլոգներ։ Եվ ինքը սկսեց առաջին հարցից, որպես իր անվան հետ կապված այդ բոլոր վատ դրական ասոցիացիաները վերացվեն հասարակության մոտ։ Իհարկե դեռևս պարզ չի դա նրան որքանով է հաջողվել, որքանով ոչ, բայց իհարկե նկատելի է, որ բավականին լավ պատրաստված էր այս թեմային։ Իր վերադարձը նախապատրաստում Սերժ Սարգսյանը։ Մեծ հաշվում դա, ես դրա համար էլ ասեցի ինքը։ Բայց դա հնարավոր է, պարոն Ռոմանչ։ Այսօր չէ, բայց գիտեք, ասենց ասեմ, մի 98 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի վերադարձի մասին երևի չեմ կարող ով խոսար կասեն եսին ինչ է, բայց 10 տարի անց մենք տեսանք ինչ տեղի ունեցավ։ Դրա համար հիմա այսօր, եթե խոսանք, ասենք մոտակա 1-2 տարում իրոք դրա հավանականությունը մոտա 0-ի, բայց դու չգիտես 10 տարի հետո ինչ է լինելու։ Հաջորդ խորհրդանականին կպատրաստվեն։ Ես կարծում եմ իրենք կպատրաստվեն, իրենք կպատրաստեն, բայց չեմ կարծում հաջողություն ունենան հաջորդ խորհրդականին, որովհետև ստեղ գիտեք շատ մեծ ազդեցություն ունի Ռոբերտ Քոչարյանի ֆակտորը։ Նա դաշտը բանանում այն մինիրությունցն ասում ականապատել, ականապատած ամբողջ դաշտը, քաղաքական ընդդիմադիր դաշտը։ Սա ընդդեմ նաև հանրապետական Քոչարյանն է ականապատել։ Քոչարյանի կողմից ես համոզված եմ։ Այսինքն Սերժ Սարգսյանի մրցակից է նաև Քոչարյանը։ Միանշանակ, ինձ համար դա միանշանակ։ Թե Փաշինյանը։ Չէ, մեկ-մեկին չի խանգարում։ Բայց նաև այսօր Ալբանիայում դաշտում օրինակ ունենք 3 բան մրցակիցներ ընդդիմադիր դաշտում՝ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան եւ բանի Վանեցյանի թիմը։ Այդ երեք մրցակիցներ տարբեր ուժեր են, տարբեր բաներ են, բայց նրանք այսօր ընդդիմադիր դաշտի մրցակիցներ են եւ իրար խանգարող մրցակիցներ են։ Այսինքն ես օրինակ չեմ տեսնում այն, որ ասում են նույն Քոչարյանը, որ ասում էր բանը կոնսենսուս մինուս 1 մասին, չէ, ես դա չեմ տեսնում։ Եվ մինչեւ մյուս ընտրություններն էլ չեմ տեսնա։ Եվ մինչեւ ասենք այս դատավարության, որ գնում է թե Քոչարյանի, թե ասենք որ սկսել է Սերժ Սարգսյանի հետ կապված, մինչև այդ դատավարությունները ինչ որ մի հանգուցալուծման չգան, կա անկախ ինչ կա, ձեր կդատապատվի, թե քարտարացվի եւ այլ, ես կարծում եմ քաղաքական դաշտում մենք ուժեղ ինչ որ լուրջ տեղաշարժեր չպետք տեսնենք, եւ դա աշխատում է իմիջիալոց իօկուտ Փաշինյանի, դրա համար էլ նա ինչքան էլ այսօր սխալներ անում է Փաշինյանը, սխալները այսօրվա արդեն նույնիսկ ակնհայտ են դառնում պարզ ժողովրդին էլ, էլի նույն դատաիրական բարեփոխումների ձգձգումը եւ այլը, ես կարծում եմ նրա պոտենցիալը պահվում է, ինչքան էլ ընկնում է, պահվում է նրա հաշվին, որ ժողովուրդը այսօր չի տեսնում այլընտրանք։
Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան կոնֆլիկտ տեսնում եք քաղաքական թե ոչ մեկ եւ երկու կար արդյոք ուղերձներ Սերժ Սարգսյանից դեպի Փաշինյանական կառավարությունը կամ Փաշինյան անձը վարչապետը սկսեմ հարցի առաջին մասից ես բայց ընդգծված կոնֆլիկտ չեմ տեսնում բայց նրանց հարաբերությունները երբեք էլ sense մեկ հարց չեն եղել սա զիգզագացել են եղել ես հիշում եմ ժամանակին Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին անվանում էին սիամական երկորիակներ Սերժ Սարգսյանին համարում էին Քոչանի ամենա հավատարիմ զինակիցը, բայց երբ 2008 թվականին Սերժ Սարգսյանը դարձավ նախագահ, Ռոբերտ Քոչանը երբեմն անմիջապես, երբեմն իրեն ենթակա լրատվամիջոցների միջոցով 10 տարի շարունակ այո թիրախավորել է Սերժ Սարգսյանին։ Եվ նաև Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի եւ Քոչանի թիմի միջև մշտապես փոխհրաձգություն եղել, շատ բացահայտ իրեր իրար պատկանող լրատվամիջոցների միջոցով շատ հաճախ Քոչարյանը ես հիշում եմ հարցազրույցներ էր տալիս անմիջապես Սերժ Սարգսյանը Կարեն Նավակյանի միջոցով պատասխանում էր Ռոբերտ Քոչարյանին այս պահին նկատում եմ որոշակի մերձեցում բայց ելի եմ ասում իրենց հարաբերությունները շատ անկախ հետասիրելի են եւ չգիտես ինչ կլինի վաղը միգուցե այս պահին ինչ որ արդյոք կոնսենսուս ունեն ընդդեմ ընդհանուր ակառակորդ Նիկոլ Փաշինյանին բայց այստեղ նաև հաջորդ հարցն է գալիս։ Եթե նրանց հաջողվի, այսպես կոնսենսուսի հասնել, ապա ինչպես են գնալու ազգային ժողովի ընտրություններին, ինչ ճանապարհով են փորձելու այսպես միասնական ճակատ կազմել, այստեղ բազմաթիվ հարցեր կան։ Ինչ վերաբերում է Փաշինյանի նկատմամբ, ակնարկը ես ասեմ կներեք ու դուք շարունակեք, հա, որովհետև Սերժ Սարգսյանն ասաց հետևյալը, որ իս ներքին լսարանի վրա չեմ աշխատել երբեք, վարկանիշի վրա չեմ աշխատել, ես երկրի արժեք ծառացած խնդիրներն եմ ցանկացել միշտ լուծել։ Այսինքն ակնարկը ակնհայտ է վարկանիշա մոլությամբ, հա, ինչպես իր դիմակիցներն են շատ հաճախ ասում, տարապող հեղափոխական իշխանություն իդեմս Փաշինյան։ Դա նորմալ է, քաղաքական փոխհրաձգությունները տարբեր։ Իդեպ կարմիր տեղիպես նմանություն կարելի է Քոչարյանի մոտ էլ գտնել, որտեղ նույն բանը գրեթե ինքը ասաց, որ ես PR-վելու երբեք բանը չեմ ունեցել։ Ну да, գլուխովալու, ես չգիտեմ։ Հնարավոր է, միգուցե ճիշտ է, միգուցե սխալ, բայց ակնհայտեր որ այս անգամ որը լուրջ քննադատություն Նիկոլ Փաշինյանի հասցեին չելավ եւ ընդհանուր թեման էլ այն էր որ ինքը այս պահին այդ խնդիրը չի լուծում ինքը այս պահին իր անձի եւ նաեւ իր կուսակցության իր իշխանության հետ կապված իմիջի խնդիրն է լուծում միգուցե հաջորդ փուլում արդեն ասուլիս հրավերի ամբողջովին նվիրված Նիկոլ Փաշինյանին եւ քննադատի նրա ներքին եւ արտաքին քաղաքական ես չեմ բացառում նաեւ այս տարբերակ բայց այս փուլում այս թեման ամբողջովին ապրիլյանի թեման էր եւ այստեղ միայն մեկ դրվագով կարծես թե ակնհայտ քննադատություն եղավ Նիկոլ Փաշինյանը եթե հիշում եք ժամանակին որպես ընդդիմադիր գործի չհայտարարում էր որ սա Ռուսաստանի մատխարն է այս պատերազմում ինքը այսպես շատ լավ շատ գրագետ ձևով կարողացավ հարվածել Փաշինյանին ասելով որ տեսեք դուք մեր դաշնակցին եք հփում իսկ այժմ դա կարող է ազդել երկողմ հարաբերությունների 50000 տոննա ռազմատեխնիկա քանակություն եւ այլն Ես որ այս փուլում ինքը էլ եմ կրկնում այլ հարցեր եմ լուծում այս փուլում իր նպատակը իր անվան հետ կապված հասարակության մոտ ձևավորված բացասական իմիջի վերացումն է եւ դրական կերպարի ստեղծումը Պարոն Մաշյան, համաձայն եք, հա, Փաշինյանի հետ կապված ուղերձներ չկային, որովհետեւ թեմաներ սահմանափակում եւ հարմար առիթ էր, թե քաղաքական կոնյուկտուրայի մեջ ամեն դեպքում Քոչարյան Սերժ Սարգսյան էս Ընդհանրապես ինչ վերլուծություն կարող եք անել։ Գիտեք այն ֆրազով, որ հիմա ՀՀԿ-ն եւ ես ակտիվ քաղաքականության մեջ չենք, դա փաստորեն ասած որ այսօր ես չեմ քննադատի իշխանության, որովհետեւ եթե սկսի քննադատել, այդ նշանակումը մտնում է ակտիվ քաղաքականության մեջ։ Այսինքն այսօր նա իրոք իմիջի խնդիր է լուծում, եւ նրան նախ պետք է հասկանալ իր թույլ կողմերը, նույն հանրության կարծիքը վերցնելու առումով, այսինքն որ ուղղությամբ աշխատի, հանրության որ շերտերի հետ ինչ աշխատանք պիտի տանեն։ Ինչպես ասենք, ես ասեցի այդ նախորդ այդ ռոլիկները, եւ այսօրվա այդ ասուլիսը եւ վաղն էլ մյուսօրն էլ այլ մյուս թեմաները, որը ինքը խոստացավ ասուլիս, ամեն մի ասուլիսից հետո այն թիմը, որը իրոք ես գիտեմ, որ իր համար հիմա շատ
պրոֆեսիոնալ թիմը աշխատում, շատ ուժեղ պրոֆեսիոնալ թիմը աշխատում, նրանք վերլուծություն են անելու, գտնելու են հանրության ոչ շերտերի հետ ինչ ձևի պիտի աշխատեն։ Այսինքն հիմա գնում է այդ աշխատանքը, այսինքն վերադարձն է։ Եվ այս առումով նորից եմ ասում, կարող է ինքը չհասցնի մինչև հաջորդ խորհրդարանական ընտրություններ ինչ որ մի բան ձևավորել, իմիջը այնքան ձևավորել, որ կարողանա լուրջ գործոն դառնա, որովհետև նորից եմ կգնում, առաջի հերթին նրա համար թշնամի է, թշնամի չէ, հակառակորդ ասեմ ավելի ճիշտ, հակառակորդ է այդ դաշտում Ռոբերտ Քոչարյանը, որը լրիվ այլ խնդիրներ է լուծում։ Երբ որ Ռոբերտ Քոչարյանի գործոնը վերանա, այդ ժամանակ հանրապետականների և Սերժ Սարգսյանի գուցե կամ ուրիշ մի ղեկավարության միջոցով ռեբրենդինգը իրականացվի իրական ձևով, և այն ժամանակ նրանք կարող են քաղաքական գործոն դառնալ։ Այսօր բայց ընդամենը հետազոտական աշխատանքներ են։ Հանրային քաղաքական գծերի ստուգումից զատ տեսնում եք ֆիգուրներ, մարդիկ, ովքեր դուք էլ նշում եք հանրապետականում։ Ընդհանրապես Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դիմադիր, դուք քաղաքական քաղաքագետները նշում են, որ իրենք իրենց դեմքով գրեթե անհնար է, դուք էլ ասիք, վերադարձը, բայց ռեբրենդինգի դեպքում հնարավոր է։ Այդ դուք տեսնում եք, անհնար է, հասկանալի է, թիմերն աշխատում են, դե Լևոն Տեր-Պետրոսյանի գործոնը կարծես կարելի է նաև ֆենոմեն որպես դիտարկել, առաջին նախագահ, դժվարին եւ այլն, այսօր համենայն դեպս Լևոն Տեր-Պետրոսյանին համաժողովրդական, չգիտեմ, պարսավանքի կամ մերժման չարժան։ Այստեղ ուրիշ տարբերություն էլ կա։ Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ առաջ անգամ ընտրվեց, ոչ մեկ մինչև այսօր էլ, նույնիսկ ամենա իր մոլի թշնամին, չի կասկածում, որ նա արդար ընտրվեց։ Երկրորդ և երրորդ նախագաների դեպքում գրեթե մարդ չկա, որ չկասկածի, որ նրանք անարդար են։ Առնվազն ոչ այնքան արդար է տեղի ունեցած։ Մեղմ ասած, այսինքն նրանք այդ խնդիրն էլ պիտի լուծեն։ Հասկանում եք, Լևոն Տեր-Պետրոսյանին հեշտ էր, նրա համար կարող էր, նրա բավական էր, սենց ասեմ, նրան փոխարինեց Ռոբերտ Քոչարյանը, եւ բավական էր Ռոբերտ Քոչարյանի 10 տարիները, որպեսզի այն, որ ասում են, մինչև չկա վերջինը, չես հիշի առաջինը։ Այդ սկզբունքով Լևոն Տեր-Պետրոսյան, այսինքն այնտեղ, որ ասեմ, ինչ որ պրոֆեսիոնալ բաներ են, պիարշիկների թիմը աշխատել եւ այլը, դա այդքան էլ տենց չի, ընենց չի, ոնց որ հիմա աշխատում է իրանց վրա։ Ավարտում ենք, Փաշինյանը իշխանություն ունի, այսօր իշխանության համար պայքարում են երկու բևեր, ըստեղության երկու խոշոր բևեր, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Ճիշտ եմ, թե խմբագրելու կարիք կա։ Բազմակուսակցական համակարգ է։ Եթե ռեալ լինենք։ Բազմաբևեր է, մեկ խաղացող չէ, խաղացողները։ Դե մի 20 կուսակցություն կասեմ, Արմեն, հիմա ես ասում եմ ռեալ մասը։ Չէ, բայց կան 6-7 կուսակցություններ, որոնք որ ունեն պոտենցիալ, եւ ֆինանսական, եւ մարդկային, եւ այլ ռեսուրսներ, եւ իրավիճակը կարող է շատ արագ փոխվել։ Եվ էլ եմ ասում, Հայաստանում երկու կուսակցական համակարգ չէ, եւ այդքան հեշտ չէ խաղեր այսպես ծրագրավորել, մոդելավորել։ Մեզ մոտ կան առնվազն 7-8 այսպես խաղացողներ, որոնք որ կարող են իրավիճակ փոխել։ Սա մեկ։ Երկրորդ, դաշտը շատ բարդ է վերլուծել այն առումով, որ տեսեք, դուրակ խաղ է, ես միշտ այս օրինակն եմ վերում, տես շատ են, ինչքան շատ են խաղացողները, շատ բարդ է հասկանալ, թե ովքեր են քո մրցակիցները, ինչ են անելու։ Երբ որ երկու հոգով են խաղում, շատ հեշտ է կանխատեսել քո մրցակիցը։ Այժմ բազմակուսակցական այսպես համակարգ է Հայաստանում, կան բազմաթիվ խաղացողներ, որոնց միջև հարաբերությունները շատ բարդ են, շատ այսպես նրբերանգներ գոյություն ունեն, եւ այս պահին շատ դժվար է ասել, թե ինչ կլինի 1 տարի հետո, 2 տարի հետո, 3 տարի։ Ակնհայտ է մեկ բան. Նիկոլ Փաշինյանը այլևս չունի նախկին 70% անոց վարկանիշ, եւ դա բնական է։ Այդ 70% վարկանիշը կապված էր հետ թեղափոխական էйֆորիայի հետ։ Դա ժամանակի ընթացքում պետք է մարվի։ Ցանկացած դեպքում։ Այո, ցանկացած դեպքում, ինչպեսին են նաններ։ Եվ դաշտում վակում է առաջանալու։ Ամբողջ այս կռիվ, այսպես ասեմ, այն է, որ ովքեր են լսնելու այդ վակումը, որ դաշտի խաղացողները՝ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Վանեցյանը, Լուսավոր Հայաստանը, դաշնակցությունը թեով։ Այս ամբողջ հարցը այս է, եւ ամբողջ պայքարը ըստ էության նաեւ այդ է։ Դուք ասում եք, բայց չէ որ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը իշխանության գալու որևէ շանս չունեն իրենց դեմքով։ Այո, համաձայն եմ, բայց միգուցե նրանք այդ խնդիրը չեն լուծում։ Միգուցե ես փուլում, նրանց խնդիրն այն է, որ հավաքեն 5, 6, 7-8% անոց ձայներ, հայտնվեն ազգային ժողովում եւ այդպես պայքարեն հետագայում իշխանության գալու համար։ Մենք չգիտենք նրանք ինչ խնդիր են լուծում։ Բայց ակնհայտ է, որ առաջիկա տարիներին մեր ներքաղաքական դաշտում պայքարը գնալու է
իշխանության վարկանիշի հետևանքով առաջացած վակումը լցնելու համար։ Աշունը թեժ է լինելու, ինչպես ասում են։ Չի կարծում։ Շատ կարճ ավարտում ենք։ Ընդհանուր առմամբ համաձայն եմ Արմենի հետ, ուղղակի ես այդքան թիմ չեմ տեսնում, 7-8 քաղաքական թիմ, ճիշտ ասած մաքսիմում ռեալ, եթե խոսենք, նույն պարլամենտում օրինակ բարգավաճի շանսերը ես չեմ գնահատում բարձր, մանավանդես վայ, որովհետև իրական ընտրության ժամանակ ես կարծում եմ Նիկոլը այնքան ուշ կունենա, որ թեկուզ հաջորդ ընտրությունները կարողանա պաշտպանել, էլի իրական ընտրությունները։ Լուսավոր Հայաստանի ճակատագրի մասին ես էլի ինչ որ լավ կարծիք չունեմ, մանավանդ Թանդելյանի գնալուց հետո ինչ պատճառով էլ գնա, Աստված առողջություն տա այդ աղջկան, բայց նրա դուրս գալը այդ թիմից շատ մեծ հարված էր իմիջային այդ թիմ։ Այսինքն ես ռեալ տեսնում եմ մի 3-4 թիմ, որոնք կարող են պայքարել, եստեղ ամենա մեծ հակառակորդը բանին Նիկոլի թիմին ես տեսնում եմ հենց Վանեցյանին, որովհետև Վանեցյանը ընդգծված պրոռուսական պրոյեկտ է եւ այնտեղ նույն բանն աշխատում, ասենք Ռուսաստանի ղեկավարը դուրս է եկել հատուկ ծառայություններից, ես էլ եմ հատուկ ծառայությունների ներկայացիչ, մենք իրար հետ ավելի լավ լեզու կգտնենք։ Ինձ թվում է այդ գիծն է հիմա աշխատացնելու Վանեցյանը, առավել եւս երբ որ մոտենան ընտրությունները, այսինքն քարոզարշավի դեպք։ Կապրեն կտեսնենք, շնորհակալություն։ Քննարկման համար քաղաքագետ Արմեն Վարդանյան, քաղաքական վերլուծաբան Մավել Ղումաշյան։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։